ես լրագրող եմ եւ ինձ հետաքրում է թե ինչու է խանութը փակվել, ինչ պատճառ կա, տնտեսական ճգնաժամ կամ ինչու՞ այլ պատճառ։ Ինչի համար է փակվել խանութը, շատ պարզ բառացի գործը կամ ոստայնելու։ Որտեղ արկային բարտավորություններ չեմ կարող կատարել։ Ահա։ Իսկ ինչ խանութեր, ինչ եք վաճառում, որ չեր արդարացնում իրեն։ Չնայած ամեն ինչ կարելի ասել, ասենք սովորական մասերային եւ փոքրինչ ասենք այդ դեպքում, բայց հարցը դա չի։ Այն որ չափական սլավարկային օրենսդրություն ունենք եւ հարավոցին ցածր աշխատ։ Իսկ քանի տարի է խանութը, որ գործում էր, աշխատում էր։ Վերջին 8 Ինչքան ժամանակ է արդեն, որ ձեր գործերը վատացել են, խանութի գործերը ավելի շուտ որ վատացել են։ Դե անկերտած չեմ ուզում երկար խոսում ես թեմայով, բայց վերջին մի տարվա ընթացքում ընդհանրապես չգիտեմ դեր լեզվով ոնց եք ասում, տնտեսական ճգնաժամ եք ասում դրան։ Ասում շատ շատ նվազել ա, ընդհանրապես հնարավոր չի որ բանը։ Իսկ ինչու՞ նա պատճառը, որտեղ մենք բազմաթիվ այսպես զանգեր են կատարել եւ բոլորը հրաժարվում են այսպես հարցազրույց տալ նկարահան։ Ապրում ենք Հայաստանում, հասկանում եք, ապրում ենք Հայաստանում, այստեղ ամենավելի կամ ցած խոսածի համար հնարավոր է ասենք շարունակենք։ Դեպի լավ խոսենք, որովհետեւ փոքր բան չկա, որովհետեւ ինչ-որ փոքր բան չկա։ Իսկ հաճախ են զանգում վարձակալման համար։ Չի ասի այդքան հաճախ, որովհետեւ ընդհանրապես ժողովուրդը բոլորը տեսնում են, որ ռազմական չկա, ընդհանրապես ժողովուրդը դեռ փոքր չկա։ Զանգում են, իհարկե զանգում են, բայց ինչ անենք որ զանգում։ Մենք ռեպորտաժ ենք պատրաստում այն մասի, որ կենտրոնում բազմաթիվ խանութներ են փակվել, եւ մեզ հետաքրքրում է պատճառը։ Պատճառը։ Այո։ Ես ցանկանում եմ երկրի քաղաքովա պատճառը դա։ Եվ ինչքան ժամանակ է, որ ձեր խանութը գտնվում է այդ վիճակում։ Ինչպես։ Լավ, երբ եք փակել։ Եվ միչև հիմա վարձակալող չի գտնվել։ Մենք ուզում ենք 30-40 հազար չի։ Այսպես ուղղակի հեռախոսով կասեք, որն է պատճառը խանութի փակման։ Ոչ մի պատճառ, մեր խանութնա մենք փակել ենք, մենք վարձել։ Այսինքն առավտուրը նորմալ ընթանում էր, իր հունով բարձր։ Նորմալ էր, բայց չէ։